Ադամի նման, եդեմական պարտեզում, քո պատվիրանները մերժող, միանիցյալ մարդ եմ եղել ես։
աստված, ինչ ստիպեց, որ զիշաց սիրեցիր։ Կայինի նման մարդասպան մարդ եմ եղել ես։ Ասա, աստված, ինչ ստիպեց, որ զիշաց սիրեցիր։ Նոյան ժողովրդի նման, իր հոր մեծությունը անարգող մի կրապաշտ մարդ եմ եղել ես։ Ասա, աստված, ինչ ստիպեց, որ զիս շատ սիրեցիր։ Պետրոսի նման, քեզ հետ քայլող, քեզ իր տունը հրավիրող, բայց դժվարին պահին քեզ ուրացող մի ուրացյալ զավակ եմ եղել ես։ Ասա, աստված, ինչ ստիպեց, որ զի շատ սիրեցիր։ Հուդայի նման փողասեր մարդ եմ եղել ես։ Թշնամինատող փողով քեզ վաճառող մի անիծյալ մարդ եմ եղել ես։ Ասա, աստված, ինչ ստիպեց, որ զի շատ սիրեցիր։ Լսեցի մի ձայն գողգոթայում, բաս կատարած խաչի վրա աղաղակում էր երկինք, երկիր դղրդացնող աստծոորդին։ Աստված սեր է, անոր համար մեզ կսիրե։ Հիսուսը սեր է, անոր համար քեզ կսիրե։ Սուրբ Հոգի լույս սերը, թող անոր սերը մեր սրտերում ավելի զորանա։ Ամեն։ Մարենք մեր պարտքերը այս աշխարհի հետ, և պետք է շտապենք, որ չմնանք ետ։ Սանդուղքը մեկ օր է պետք է վերցվի, էլ երկինք մտնելու հնար չի տրվի։ Սանդուղքը մեկ օր է պետք է վերցվի, էլ երկինք մտնելու հնար չի տրվի։ Jesus.